Ինչպես հայտնաբերել կազմակերպության իրական շահառուներին։ Կազմակերպության ղեկավարումն իրականացվող անձը, օրինակ գործադիր տնօրենը, պարտավոր է հայտնաբերել և ստանալ իրական շահառուների վերաբերյալ տեղեկություններն ու փաստաթղթերը։ Կազմակերպությունն այդ նպատակով պետք է հարցումներ անի իր մասնակիցներին, մասնակից կազմակերպության ներկայացուցիչներին, խնդրելով տրամադրել իրական շահառուների մասին տեղեկություններ։ Կազմակերպությունը կարող է նաև հարցումներ անել այն անձանց, ում իրական շահառու լինելու վերաբերյալ առկայ են կասկածներ։ Նշված անձինք պարտավոր են պատասխանել կազմակերպության հարցումներին 20 օրվա ընթացքում և տրամադրել իրական շահառուների վերաբերյալ անհրաժեշտ տեղեկություններ ու փաստաթղթեր։ Եթե կազմակերպության իրական շահառուն օտարերկրյա քաղաքացի է, ապա նրա անձը հաստատող փաստաթղթերը վավերացված և թարգմանված ներկայացվում են իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալություն։ Մնացած բոլոր փաստաթղթերը չեն ներկայացվում գործակալություն։ Իրական շահառուների հայտնաբերմանն առնչվող փաստաթղթերը ենթակա են պահպանման առնվազն 5 տարի, բայց ոչ պակաս քան 5 տարի, սկսած այն պահից, երբ անձը, որին դրանք առնչվում են, դադարում է լինել իրավաբանական անձի իրական շահառու։